Մանուկ Սուքիասյան։ Քանի որ արդեն իսկ ասվեց, որ նախկինում էլ ա եղել նման փորձ եւ ավելի շատ գերխնդիրը եղել է ոչ թե ում անունով որ պետք է անվանակոչվի, այդ մարդուն մեծարել, այլ ավելի շատ ամեն գնով Լենինգրադյան փողոցը վերացնելը եւ տենց մի հնարով գտնել մի մարդու այնպիսի, որ դժվար է էլի հակաճառել, որ այդ մարդու անունով փողոց լինի, սենց մի անքննարկելի թեկնածություն չակերտավոր իհարկե դնել, որ ամեն կերպ ջնջել Լենինգրադյանը։ Լենինգրադյան փողոցը այս քաղաքի մի պատմության մի մասն է եւ այդտեղ արդեն շատ պայմանական բնույթ է կրում, թե Լենինգրադը որ երկրի որ քաղաքն է, այդտեղ քննարկելու բան չկա։ Այդ տրամաբանությամբ, չգիտեմ, խորհրդային ժամանակներում ինչքան կառուցված շենք շինություն կա Երևանում, կարելի է ասել, դե եկեք վերացնենք, որովհետև նախկին անցյալն է, հա, խորհրդանշում, կարծես թե այսօրվա ապագան մի երկնային մանան է երկնքից, այսօրվա ներկան եւ սպասվող ապագան, անցյալն էլ պետք է տանել ուրացման ճանապարհով։ Առհասարակ խորհրդային Հայաստանի տարբեր ժամանակների ղեկավարների հուշերը, հարցազրույցները կարդացեք եւ պատկերացրեք, թե ցանկացած դոտացիա ինչ դժվարությամբ է տրվել միութենական որևիցե հանրապետության եւ այս քաղաքի գերակշիռ մասը այդ խորհրդային ժամանակների ժառանգություն է եւ այդ ամենը շատ-շատ դժվարությամբ է տրվել։ Հետեւաբար այստեղ կա շատ քաղաքական բաղադրիչ, քաղաքական կոմպոնենտ, ամեն կերպ ինչ որ այդ ամենը անտեսել, նսեմացնել, իսկ այո, պարոն Գրիգորյանը իրավի արժանի է Երևանի կենտրոնական փողոցներից մեկը իր անունով անվանակոչելուն, բայց այստեղ ոչ պակաս էական է այն մթնոլորտը, այն մոտեցումը, այն, չգիտեմ, իրավիճակը, որ ստեղծվում է թե համանման, թե այլ նախագծեր քննարկելու ժամանակ, եւ նախորդ նիստն էլ, քանի որ ֆոյեում էր անցկացվում, այդ առիթից օգտվելով, որ էլեկտրոնային չի գրանցումը, վերջում ով կուզեի պրոիշխանական կխոսա, հանձնարարություն կկատարի, ինչ կուզի կխոսա եւ ընդդիմությունը հակադարձելու հնարավորություն չի լինի, կգնան տուն։ Միայն անցանկալի հղիության արդյունքում դուրս ցնկնվածը կարա այդ նողկալի եւ զազրելի տեքստը ասի ընդդիմության հասցեին ու ինքնագոհ վեր կենա գնա տուն եւ ակնհայտ է, որ դրա պատվիրատուն իշխանություններն է եւ այդ պահին նիստը վարող մարդիկ եւ այդ հրահանգները տվող մարդիկ։ Հիմա այդ մթնոլորտում ձեր հետ կառուցողական ինչ խոսա մարդ, ինչի անուն տալիս ենք, ինչ խնդիր առաջ եք քաշում, մենչա թե ընդդիմությունն է այդ առաջարկը բերել, ամեն կերպ հնարավորինս տանում եք այդ ամեն ինչը անիրականանալիության դաշտ եւ մի հատ էլ պատվիրում եք ինչ որ ասենք զազրելի թույն ու թարախ պարունակող ելույթներ ու հետո էլ խոսում եք համագործակցության մասին ու առհասարակ այս 4-5 հատ պատվավոր քաղաքացու հարցերը որ բերել եք, այդ ինչ եք դարձրել զեկուցվող։ Միանգամից չզեկուցվող դարձրեք բոլոր, մի քվեարկությունով փակեք, գնացեք, եթե ասում եք, չգիտեմ, դահլիճից բացակայում ենք այն պատճառով, որ ձեր ելույթները հաճելի չեն, ցանկալի չեն։ Ժողովուրդ, այդտեղ հարսանիքի սրահ չի, շատ էլ որ գլամուրային վերանորոգում եք արել։ Այդտեղ ժամանցի տեղ չի, ու տեղ չեք եկել հաճույք ստանալ։ Եթե ընդդիմության ասածները ձեզ տհաճ է, կամ հրաժարական տվեք, գնացեք ձեր տուն, կամ բարի եղեք հանդուրժել։ Այնպես չի, մեր ուշքը գնում է նույն դահլիճում ձեր հետ նստելու համար։ Այդ տենց պատրանքներ հանկարծ չունենաք։ Ու այս ամեն ինչը ես ինչի համար եմ հատուկ անդրադառնում, ես այո, հատուկ նախորդ նիստի օրակարգից տեղափոխում եմ այս օրակարգ, որ այդ արատավոր պրակտիկան չմտածեք, որ անցնելու են նիստի վերջում ինչ ուզեք ասեք, գնաք տուն ու մտածեք, որ անպատասխան է մնալու։ Սիրելի երևանցիներ, Քրք Գրիգորյանը հիրավի արժանի է Երևանում ունենալու իր անունով փողոց, այստեղ կա սոսկ առաջին հերթին քաղաքական, ոչ թե Գրիգորյանն են ուզում պատվել, այլ ամեն գնով Լենինգրադյանը վերացնել, բայց Լենինգրադյանը համարվելու է այս քաղաքի խոսակցական եւ կիրառական ամենապրակտիկ փողոցներից մեկը, եւ այդ առումով մեր դիրքորոշումը լինելու է ձեռնպահ։ Պարոն Մանուկյան, ինչ նկատի ունեք, ձեր կիսավիրավորական ինչ-որ բառապաշարով օգտագործեցիք, ենթադրաբար ինչ-որ մի գործընկերոջ, Սուքիասյան, հա։ Ես կառաջարկեմ զերծ մնալ այդ բառապաշարից, ամենայն ազնվությամբ եմ ասում։ նախորդ նիստի ես, եթե անկեղծ չեմ մտաբերում, ինչ վիրավորական, անձնական վիրավորական, որևէ մեկը որ բան ասած լինի ձեր կամ մեկ այլ գործընկերոջ հասցեին, կամ բան, խնդիր չկա, կնայեմ կասեմ, բայց ամենայն ազնվությամբ չեմ հիշում, էսի սա մեկ։ Երկրորդ, այս ձեր տրամաբանության, օրինակ, Գյումրի քաղաքը ավելի շատ եղել է երևի Ալեքսանդրապոլ, հետո նաև վերափոխվել է Լեննական, հիմա այսինքն այս նույն ձեր տրամաբանությունով պետք է մենք հետ վերադառնանք Ալեքսանդրապոլին, որովհետև ավելի շատ էդ ա եղել այդ մարդկանց մեջ, իրանք դրանով են արթնացել, եւ կամ Լեննական, օրինակ Վանաձորը հետ անվանափոխենք Կիրովական, Գավառը Կամո, սենց գնանք հետ, ինչա թե պահպանենք մեր խորհրդային ձեր կողմից բան ժառանգությունը եւ մեր, չգիտեմ էլի, կարևոր, ու ես վստահ եմ, որ եթե այստեղ խոսքը չգնար Լենինգրադյան փողոցի մասին, մեկ այլ անունով փողոց լիներ, այս խոսակցությունները չէր լինի ուղղակի։ Շնորհակալություն։ Խմբակցություն արտահերթ ելույթով Արմեն Գալջյան։